Ազատ լուրերը ուղիղ եթերում սկսում է իր աշխատանքը, ես Լուսինե Զարայլյանն եմ, բարև ձեզ։ Նորընտիր խորհրդարանը շարունակում է աշխատանքը, այսօր երրորդ փորձից վերջապես ընտրվեց ԱԺ երրորդ փոխնախագահը։ Հերթական քվեարկության արդյունքում, որին 107 պատգամավորից մասնակցեց 103-ը, Հայաստան խմբակցության ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանի օգտին քվեարկեց նրանցից 64-ը, դեմ 37-ը։ Ընտրվելուց հետո Սաղաթելյանը հանդես եկավ ելույթով։ Ազգային ժողովի պատգամավորը առաջնորդվում է իր խղճով և համոզմունքներով։ Իմ խիղճը ինձ թելադրում է, որ մտահոգ լինեմ երկրում ստեղծված իրավիճակով, չհամակերպվել այն վիճակին, որ գոյություն ունի, և իմ համոզմունքն է, որ երկիրը ունի բազմաթիվ խնդիրներ և մարտահրավերներ, որոնք պետք է հաղթահարվեն։ Ես պատրաստ եմ լուրջ աշխատանքի և ներկայացնելու եմ ժողովրդի ձայնը խորհրդարանում։ Խորհրդարանի այսօրվա օրակարգում են նաև մշտական հանձնաժողովների ստեղծման և դրանց նախագաների ընտրության հարցը։ Քաղաքացիական պայմանագիրն առաջարկում է ստեղծել ԱԺ 12 մշտական հանձնաժողով, իսկ ընդդիմադիր երկու խմբակցությունն առաջարկում է խորհրդարանում ստեղծել նաև Արցախի հարցով մշտական հանձնաժողով։ Նիստի ընդմիջմանը լրագրողների հետ զրույցում Իշխան Սաղաթելյանը շնորհակալություն հայտնեց ընդդիմադիր երկու դաշինքին իրեն ընտրելու հարցում միասնական լինելու և աննահանջ դիրքորոշման համար։ Շնորհակալության խոսքի բաժին չհասավ իշխող մեծամասնությանը, առանց որի Սաղաթելյանն այդպես էլ չէր ընտրվի փոխնախագահի պաշտոնում։ Ինչ որ եղել է հրապարակային, որևէ կուլիսային պայմանավորվածություն չի եղել ու չի էլ լինելու։ Ես արդեն ասեցի, մենք կարևորում էինք, որպեսզի քաղաքական մեծամասնությունը կատարի օրենքի պահանջը և մեր պայքարը նաև հենց օրենքի պաշտպանությունը։ Բոլոր հարցերում եք այդպես հետևողական լինելու, հա՞։ Իշխանությունը զիջեց, բարի կամք դրսևորեց, թե ինչպես կարող եք։ Իշխանությունը կատարեց սահմանադրության պահանջը։ Առաջիկայում մենք պետք է զբաղվենք կառավարության ծրագրի և դրա իրականացման միջոցառումների ցանկը հաստատելու գործով, այսօր կառավարության նիստի ժամանակ հայտարարեց Նիկոլ Փաշինյանը։ Վերջինս նշեց, որ այն պետք է հենված լինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության ծրագրի մինչև 2050 թվականը, Հայաստանը վերափոխելու ռազմավարության, նաև նախընտրական քարոզարշավի ընթացքում ժողովրդի հետ երկխոսության ընթացքում ձևավորված խոստումների վրա։ Դու գիտես ինչ համարի մեքենա կա և կարող ես հետագծել այդ մանը դեմ։ Ես ուզում եմ այս սեգմենտի վրա մեր ուշադրությունը առանձնահատուկ հրավիրել, որովհետև նախընտրական քարոզարշավը սովորաբար և առավել ևս այս նախընտրական քարոզարշավը կենդանի գործընթաց է, և այս նախընտրական քարոզարշավի ամենակարևոր առանձնահատկությունը կարծում եմ այն է, որ իսկապես կենդանի երկխոսություն ստացվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հետ, և մենք կառավարության ծրագիրը կազմելիս պետք է ոչ միայն ուսումնասիրենք կամ հենվենք այն գրավոր փաստաթղթերի վրա, որոնք ընդունվել են միջև նախընտրական քարոզարշավը, ես նկատի ունեմ նախընտրական ծրագիրը, այլև նաև այն խոստումների վրա կամ այն ըմբռնման վրա, որ ձևավորվել է քաղաքացիների հետ կենդանի շփման ընթացքում և կենդանի շփման արդյունքում։ Այս առումով մեզ կարևոր աշխատանք է սպասվում, իհարկե առաջիկայում պիտի կենտրոնանանք այդ խնդրի լուծման վրա, և ֆորմալ և ոչ ֆորմալ պայմաններում պիտի մի քանի քննարկումներ ունենանք, որպեսզի մինչև ամսի 23-ը, մինչև օգոստոսի 23-ը ժամանակ ունենք այն ներկայացնելու ազգային ժողով, և առաջիկայում սա մեզ համար պիտի լինի առաջնահերթություն։
Никол Пашиняни и Варцахи Хандрапетутян Нахагахара и Карутиняни Гухаворутямп, Хаястани и Варцахи Караварутюннери Антамнери Маснактутямп Кннарквелен, Арцахи Тантесакан Заргацман Херана Карнерну, Хаматех и Раканац Велик Церагреда. Пашиняна Накателе Воркарасон Чорсория Патерас Минхаджортат Шорджанум, Арачнайн Хантирнери Цмека, Хамарелен Арцахум Бнаканон Кянкивера Кангнума, Евайсен Тацкум, Айтугутям Баваканин Нашхатан Кярвел, Пайц Деревец Шатан Эликка. Арцахи Нахаганел Нешеле Вор Хаястани Караварутямп Ռուսյան հատկացրած ռեսուրսների հաշվին Արցախում հնարավոր է եղել պահպանել կայուն սոցիալական վիճակ, սակայն տնտեսությունը շատ ավելի մեծ ռեսուրսների ներարկման խնդիր ունի բոլոր ուղություններով՝ գյուղատնտեսություն, էներգետիկա եւ այլն։ Երկու երկրների ղեկավարները խոսել են նաեւ առաջիկա ծրագրերի մասին։ Իսկ օգոստոսի 5-ի երեկոյան Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանը հանդիպում է ունեցել Հայաստանի պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի հետ։ Հանդիպման ընթացքում քննարկել են իրադրությունը Արցախ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գոտում, Արցախում ռուսական խաղապահ զորախմբի կողմից իրականացվող առաքելության ընթացքը եւ հարցեր։ Նույն օրը պաշտպանության նախարարությունում կայացել է նախարարին կից կոլեգիայի նիստ, որի ժամանակ անդրադարձ է կատարվել հայ-ադրբեջանական սահմանային իրադրությանը, հակառակորդի կողմից իրականացվող սադրանքներին եւ դրանց հակազդելու քայլերին։ Պաշտպանության նախարարը խիստ հանձնարարական է տվել բացառել հակառակորդի առաջխաղացման կամ դիրքային բարելավման ցանկացած փորձ։ Կոլեգիայի նիստին քննարկվել է նաեւ ձմռան հետ կապված նախապատրաստական աշխատանքների ընթացքը։ Պաշտպանության գերատեսչության ղեկավարը նիստի մասնակիցներից պահանջել է գործադրել առավելագույն ջանք զինված ուժերի բարեփոխումները հնարավորինս արագ և արդյունավետ կյանքի կոչելու համար։ Ռուսաստանում դեկտեմբերի 29-ից աշխատանքային բոլոր միգրանտները եւ 90 օրից ավելի ժամկետով երկիր ժամանած օտարերկրացիները պարտադիր պետք է մատնադրոշում անցնեն։ Ռուսաստանի ներքին գործերի նախարարությունում հայտնել են, որ այդ օրենքով նախատեսվում է նաեւ դաշնային պետական վերահսկողություն իրականացնել ռուսաց լեզվի քննության անցկացման, պարտադիր պահանջների պահպանման, Ռուսաստանի պատմության եւ օրենսդրության հիմունքների, օտարերկրյա քաղաքացիներին համապատասխան հավաստագիր տրամադրման նկատմամբ։ Միջազգային Слурера Ампоп Тесашаров. Беларуси нахагал Александр Лукашенко нужен нерин хазнарале пакел сахмана. Неракаркадерман вочвок саманакит когмит лини харафис теаре муткит чпетке водк дни Беларуси тарацк. Лукашенко наев хазнаракане тавел нужен нерин уже гатнел петакан самани пахпанутсона ев канхаргелел дра хахтум нерам. Հինգառևտրական նավ է այրվել Իրանի Գանավեի նավահանգստում, դրանցից 4-ը եղել են բերով, իսկ 1-ը բեռնման էր սպասում։ Սկսվել է միջադեպի հետաքննություն։ Գանավեի նավահանգստի մուտքի մոտ եղել է 1000-ից ավելի նավ։ Սևծովում էլ սկսվել է ՀԿԱԿ-ական Դայվ 2021 զորավարժության ակտիվ փուլը Ուկրաինայի, Վրաստանի, Բուլղարիայի, Ադրբեջանի, Միացյալ Նահանգների և Ռումինիայի ռազմածովային ուժերի մասնակցությամբ։ Փարիզում սանիտարական անցաթղթերի հակառակորդները երթ են սկսել դեպի Ֆրանսիայի սահմանադրական խորհրդի շենք, որը օգոստոսի 5-ին հավանություն է տվել սանիտարական անցաթղթերի գործողության ընդլայնմանը, ներառելով սրճարանները, ռեստորանները եւ առևտրի կենտրոնները։ Ոստիկանության աշխատակիցները ցուցարարներին փորձել են զսպել։ Աфغانստանում Թալիբանի եւ երկրի կառավարական ուժերի միջև շարունակվող մարտերի հետևանքով նկատելիորեն մեծացել է փախստականների թիվը։ Նրանց մի մասը հասել է Թուրքիայի տարածքում գտնվող Վանի գավառ։ Տեղի պաշտոնատարան Զինք ասում են, թե գրանցել են ավելի քան 34,000 փախստական։ Հնդկաստանի արևմտյան Բենգալիայի նահանգում հեղեղումների զոհերի թիվը հասել է 23-ի, 300,000 մարդ տարհանվել է։ Ավելի վաղ հաղորդվել էր հորդարատ անձրևների պատճառով 14 զոհվածների մասին։ Ինչպես նշում են տեղի իշխանությունները, չնայած տեղումների քանակի նվազմանը, իրադրությունը մնում է օրհասական։ Կալիֆորնիայում շարունակում է մոլեգնել Դիքսի անվանումը ստացած անտառային հրդեհը, որի հետևանքով արդեն այրվել է մոտավորապես 3200 քառակուսի կիլոմետր տարածք։ Հրշեջներին հաջողվել է մարել կրակի միայն 35%-ը։ Գրինվիթ քաղաքում կրակին կուլ է գնացել մի քանի շենք։ Հյուսիսային Մակեդոնիայի կառավարությունն էլ երկրում մեկ ամսով հայտարել է ճգնաժամային իրավիճակ կրկին կապված այդ երկրում օլեգնող խոշոր անտառային հրդեհների հետ։ Ընդհանուր առմամբ 10 խոշոր օջախ կա։ Կրակի դեմ պայքարում օգնության են հասել հատուկ խմբեր Բուլղարիայից, Սերբիայից, նաև Սլովենիայից։
Օլիմպիական խաղերի փակման օրը օգոստոսի 8-ին կարող է արևադարձային փոթորիկ հանձնել Տոկիո։ Այդ մասին լրագրողներին հայտնել է Տոկիո 2020-ի կազմկոմիտեի խոսնակ Մասա Տակայան։ Պաշտոնական ներկայացուցիչը հատկապես ընդգծել է, որ խոսքը վերաբերում է ոչ թե թայֆունին, այլ արևադարձային փոթորկին, որի ուժն այնքան էլ ավերիչ չէ։ Աշխարհում COVID-19-ով պայմանավորված համաճարակային իրավիճակը շարունակում է մնալ լարված, ինչը պայմանավորված է նաև կորոնավիրուսի ամենավտանգավոր դելտա շտամմով, որն արդեն տարածվում է նաև Հայաստանում։ Հայաստանում կորոնավիրուսը միջին քայլերով կարծես թե ուզում է ամրապնդել նախորդ տարվա դիրքերը։ Չնայած առողջապահության նախարարության հորդորներին, քաղաքացիները մոռացել են COVID-ի առկայության մասին, դադարել են պահպանել հակահամաճարակային կանոնները։ Վարակի վերարտադրության ցուցանիշը վերջին 10 օրերի հաշվարկով կազմում է ավելի քան 1.1։ Այս ցուցանիշի պատճառներից մեկն էլ այն է, որ Հայաստանը բացել է իր սահմաններն աշխարհի համար, իսկ մի շարք երկրներում տարածված է կորոնավիրուսի ամենավտանգավոր շտամմներից դելտան, որն արդեն նաև Հայաստանում է։ Արդեն մոլեկուլար գենետիկայի հետազոտության արդյունքում, Սլավոնական համալսարանի հետ եւ մոլեկուլար գենետիկ ինստիտուտի հետ համագործակցության շրջանակում ընդհանուր ընտրանքային վերցված 30 նմուշից 25-ում հայտնաբերվել է դելտա շտամը։ Ի տարբերություն չինական շտամի, դելտան տարածվում է կրկնակի ավելի արագ։ Սկսում է կոկորդի ցավից եւ գլխացավից։ Անկախ շտամի տեսակից կանխարգելիչ միջոցառումները նույնն են։ Առավել արդյունավետ միջոց պատվաստումներն են, ինչին ձգտում են բոլոր երկրները։ Ինչ վերաբերվում է մնացած, ասենք ավելի մահացու է եւ տարիքային խմբերի հետ կապված կան վարկածներ ուղարկի, որ առավել շատ դելտան մանկապատենական տարիքային խմբի երեխաների շրջանում է տարածվում։ Չի բացառվում, որ կարող է 4-րդ ալիք սկսվել եւ խստացվեն սահմանափակումները, քանի որ վարակի վերարտադրության ցուցանիշը 1 շաբաթվա հաշվարկով սպասվածից մեծացել է, ինչը նշանակում է, որ եթե քայլեր չձեռնարկվեն, ապա մոտակա 7 օրվա ընթացքում կարձանագրվի հիվանդության մոտ 1720 նոր դեպք։ Հայաստանում հիվանդացության ամենաբարձր ցուցանիշը արձանագրվել է Երևանում, Տավուշում, Արմավիրում եւ Լոռիում։ Իսկ ինչ վերաբերում է աշխարհում կորոնավիրուսային իրավիճակին, ապա վերջին շաբաթվա ընթացքում առավել շատ դեպքեր գրանցվել են Բրազիլիայում, Հնդկաստանում, Ինդոնեզիայում, Միացյալ Թագավորությունում, ԱՄՆ-ում, Ռուսաստանում եւ մի շարք այլ երկրներում։ Առողջապահության նախարարությունը հորդորում է պատվաստվել եւ պահպանել հակահամաճարակային կանոնները։ Աննա Ղազարյան, Տիգրան Ղազարյան, Ազատ Լուրեր։ Աշխարհում կորոնավիրուսով վարակվածների թիվը գերազանցել է 200 միլիոնը, այս մասին հայտնել է առողջապահության համաշխարհային կազմակերպությունը։ Վարակվածների թիվը վերջին 1 օրում աճել է 658630-ով, մահվան դեպքերը 10215-ով։ Այժմ ներկայացնենք կորոնավիճակը Հայաստանում։ Օգոստոսի 6-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 231625 դեպք, որոնցից 220825-ը առողջացած, 4636-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 5040 պացիենտ։ 3 կատարվել է 6492 թեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 303 նոր դեպք։ Ունենք 208 առողջացած եւ 4 մահվան դեպք։ Թողարկման վերջում դիտեք եղանակի տեսությունը, իսկ այս ժամի համար նախատեսել ենք այսքանը։ Կհանդիպենք։